Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ քննարկման ներկայացնել մի կարևորագույն փաստաթուղթ, ինչպես պետք է մենք կարողանանք վերջապես այս խցանումների այս դժվարին ժամանակներում բեռնաթափել Երևանը և ինչ ծրագիր եմ ես առաջարկում բեռնաթափման նպատակով։ Կարծում եմ, որ առաջնահերթ է հատկապես նախարարությունների տեղաբաշխումը հանրապետության ողջ տարածքով։ Մասնավորապես առաջիկայում, առաջին շրջանում մինչև տարեվերջ կարելի է հատկապես Երևանամերձ մարզերում տեղաբաշխել նախարարությունները, մասնավորապես կարող ենք ասել, որ օրինակ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը կարելի է Կոտայքում տեղաբաշխել և աշխուժացնել նաև Կոտայքում որոշակի գործառույթներ տնտեսական իմաստով, նաև քաղաքացիների մուտքը, նաև բեռնաթափել Երևանը։ Ֆինանսների նախարարությունը Արագածոտնում կարելի է տեղաբաշխել և շատ մոտ է և շատ հեշտ է աշխատանքներ տանել և կարող եմ ասել, որ կարևոր է նաև, որ երկրորդ քաղաքում հատկապես տեղաբաշխել, ոչ թե մարզկենտրոններում։ Պաշտպանության նախարարության ամենակարևոր գործառույթը Սյունիքում է և ճիշտ կլինի, որ Պաշտպանության նախարարությունը ողջ կառուցվածքով տեղափոխվի Սյունիք։ Շրջակա միջավայրի նախարարությունը դա Գեղարքունիքն է, որովհետև Սևանա լիճն է համար մեկ խնդիրը Հայաստանի Հանրապետության և Սևանա լճի շրջակայքում պետք է տեղաբաշխել շրջակա միջավայրի նախարարությունը։ Գիտության, կրթության, մշակույթի նախարարությունը, դա լավագույն տեղը Շիրակն է։ Գյումրիի կամ կողքի քաղաքում անպայման պետք չի, որ անպայման մարզկենտրոնում լինի։ Էկոնոմիկայի նախարարությունը, որտեղ որի մեջ է նաև գյուղատնտեսության նախարարությունը, Արմավիրում պետք է տեղաբաշխել և աշխատանքները իրականացնել հենց այդ մարզում։ Աշխատանքի սոցիալական հարցերի նախարարությունը Տավուշում կարող է տեղաբաշխել, առողջապահության նախարարությունը Լոռիում և դրանք կաշխուժացնի ողջ հանրապետության տնտեսական կյանքը։ Բոլոր բարձրագույն ուսումնական հաստատությունները ակադեմիական քաղաք տեղափոխվել, առևտրի կենտրոնները քաղաքից դուրս անպայման տեղաբաշխել, կրթական, մշակութային, տնտեսական առանձին գործառույթներ բաշխել հանրապետության այլ տարածքներում, դրանով իսկ բեռնաթափել Երևանը և դրանով իսկ նվազեցնել արտագաղթը մարզերից, հատկապես սահմանամերձ գյուղերից։ Եվ այս բաշխման արդյունքում մենք կունենանք տարածքային հավասարաչափ, համաչափ զարգացման պատկեր։ Շնորհակալություն ուշադրության համար։